Mom? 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 Babacan. Ne çağırıyor galim? Bolçin ben balez. Ne çağırıyor galim mom? Baban. Baba ne için? Baba ne gel? Նարեն շատ վաղ տարիքից զրկված է եղել հայրական խնամքից ու գուրգուրանքից, քանի որ տասնյակ տարիներ հայկը եղել էր արտերկրում։ Նա այդ տարիներն անց էր կացրել բանտում ծանր հանցագործություն կատարելու մեղադրանքով։ Բարի լույս բալես։ Բարի լույս մամին։ Սուր ջան։ Մերսի։ Լավ քնել ես։ Չէ, մամ, պատկերացրա ամբողջ գիշերը աչք չեմ կպցրել։ Դու էլ չես քնել։ Ես էլ աչք չեմ կպցրել, պապատ էլ։ Ամբողջ գիշեր ծխեց ու քայլեց սենյակում։ Հա դե, երևի մտածելու շատ բան ունի։ Նարե, ես ինչ խոսելա ձևա։ Մամ, դա ընդամենը ճշմարտությունն է։ Ես շատ ուրախ եմ իհարկե, որ պապան եկել է, բայց ճշմարտությունից չեմ կարող փախչել։ Չէ, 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 մի ոպե աղջիկ ջան, ի՞նչ ես ասում։ Հիմա միակ կարևոր ճշմարտությունն է նա, որ պապատ մեզ հետ է, այդպես չի։ Ես իմ մասին էի խոսում։ Հա, Հայկ ջան, ասում եմ, այնքան ուրախ ենք, որ վերջապես եկար, միասին ենք։ Ես էլ այնքան երկար եմ սպասել այս պահին։ Հա, վերջապես միասին ենք։ Ու շատ ուրախ ենք, Հայկ ջան, դրա համար, չէ՞ նարե։ Լավ, ես վազամ աշխատանքի վերջ ուշանում։ Հա, գնա բալես, գնա։ Սպասի, ես իմ սուրճը խմեմ, քեզ կուղեկցեմ։ Չէ, մինչև դու սուրճդ վերջացնես, ես աշխատանքից կուշանամ, իսկ ուշանալ չեմ կարող։ Այդ ինչի որ։ Դե, տնօրենությունը խիստ է ու չի թույլատրում ուշանել։ Լավ, չեմ խմի, գնանք։ Չէ, դու անգից սուրճդ խմի, ես կգնամ, հաջորդ անգամ դու ինձ կուղեկցես։ Ճիշտ ասում, Հայկ ջան, առաջին օրն է եկել ես, վաղը կուղեկցես։ Սուրճդ։ Աղջկատ վարքից լավ ոտ չի գալիս։ Այսինքն։ Այսինքն։ Այդ ինչ ինձ հանգարծակի ցելեց։ Չուզեց, որ երնում եք ցեմ։ Ցրեց։ Չէ, դե ասեց երեխեն, ուշանում էր, ու հետո առաջին օրն ա եկել, ես չի ուզում քեզ նեղություն տա։ Հաստատ է դա, թե ինչ-որ բան կա։ Չէ, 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 այ մարդ, ինչ պետք ա լինի ուրիշ, ամեն ինչ կարգին ա։ Գնայք, հա, եթե ինչ-որ մի բան կա, երկուսդ էլ ձեռքս չեք պրծնի։ Սարուշացը։ Այդ խնդիր չի, բայց կասես ուր էր կորը, զանգելիս էլ չես պատասխանել։ Արամ, չես պատկերացնի ինչ արել։ Ինչ արել, կաղա մամատ լավ չի։ Չէ, չէ, մամայի հետ ամեն ինչ նորմալ է։ Պապան է եկել։ Բայց դու չէիր ասել, որ պապատ պիտի գա Հայաստան։ Ես էլ չգիտեի,
Ու այսքան տարի կորելուց հետո կարամ իմանամ ինչի ա որոշել, որ գա Հայաստան։ Արամ, իրականում ես գիտեմ թե պապան որտեղ ա եղել։ Սպասում էր, ոչ մի տեղեկություն չունես պապայից։ Ես ուղղակի չգիտեի, թե դված կարծես ես քեզ, որ իմանաս պապան բան տոմա։ Ու այսքան տարի, հա։ Հա, արեմ։ Սպանության համար։ Նար դու գիտես, որ ես չեմ զուգորդում քեզ, վատ զգաս։ Ուղղակի իմ համար էլ շատ դժվար։ Չնայած մի կողմից էլ ուրախ եմ, որ ինքը վերջապես մեր հետ է։ Նարեղաց նրացա, ու դու պատասխանատու չես պապայիտ առածների կամ չարածների համար։ Չես պատկերացմի, թե ես իչքան ուրախ եմ, որ դու սանց ես մտածում։ Ուրիշ կերպ չեր էդ կարագնուս։ Պապջան։ Իս լավ է կար։ Հա, պապ, այսօր մի քիչ գործ ունեի, երկար ենք մնացել։ Ու աջախատ ես բան լինում։ Դե եթե պետք է լինում, ավել ենք մնում։ Էլ տենց բան չի կարա լինի։ Ոնց թե։ Ես արդեն ստեղ եմ, որտեղ զման չեմ թողույ։ Պապ, դա աշխատանք է ու ես չեմ կարող ասել, որ ես չեմ կարա ավել մնամ, որովհետև հայրս չի թողում։ Ուրեմն գործից դուրս կգաս։ Ի՞նչ։ Ինչ որ լսեցիր։ Կարող ես կլոունեմ ստեղ։ Երբ ուզես գնաս, երբ ուզես գաս։ Բայց ստեղ կլոունի ի՞նչ կա, ես չեմ հասկանում։ Այդքանը որ հասկանայիր, հիմա լեզվի չէր տա։ Բայց պապ։ Վերջ, դու իմ պայմանն արդեն գիտես։ Կամ ժամանակին գնում, ժամանակին գալիս ես, կամ գործից դուս ես գալիս։ Նարե ջան, չես ուզում մի քիչ պարկես հանգստանաս։ Չեմ, ամ, չեմ ուզում։ Ճաշը պատրաստա։ Ախորժակ չունեմ։ Նարե, դու պապայից մի նեղացի, լավ։ Լավ էլի, մամա։ Մենակ չասես, որ դու ել ես իր այդ համաձայն։ Չէ, համաձայն չեմ իհարկե։ Բայց դե հայրդ մի քիչ չոր բնավորություն ունի, հայացքներն ուրիշ են։ Ես չեմ հասկանում, հայացքներն ի՞նչ կապ ունեն։ Այն կապն ունեն, աղջիկ ջան, որ այդ մարդուն էլ չենք կարող փոխել։ Ինչ որ կա, այդպիսին է։ Ոչ մի մարդ էլ չի փոխվում, գիտես։ Սուտա։ Մենք էլ չենք կարող հաշվի չառնել են փաստը, որ մեր ընտանիքի տղամարդն է, մեր ընտանիքի հայրն է, ու պետք է հաշվի նստենք հետը, չէ։ Ախր եթե ես իմանամ, որ ինչ-որ մի վատ բան եմ անում, կասեմ հա, բայց դու էլ գիտես, չէ, որ ես ոչ մի վատ բան չեմ անում։ Իհարկե ոչ մի վատ բան չես անում, աղջիկս, ես նման բան չասեցի։ Փորձիր ինձ հասկանաս, Նարե ջան, ես չեմ ուզում հորդ այդ խնդիրներ ունենամ։ Եթե հնարավոր է, այդ արտաժամյան մի մնա էլի։ Լավ, ուղղակի դու էլ գիտես, մամ, որ ես այդ արտաժամյայի համար կրկնակի ավել եմ վարձատրվում։ Գիտեմ, աղջիկս, գիտեմ, բայց հիմա արդեն պապան մեր գլխին է, ու ժամանակի հետ ֆինանսական բոլոր խնդիրները կկարգավորվեն, դու մի մտածի այդ մասին։ Լավ, մամ ջան, կփորձեմ։ Ապրես։ Նարե, մեկ էլ Արամը։ Արամի հետ ինչ խնդիր կա։ Ոչ մի խնդիր, աղջիկ ջան, ասելիքս էն ա, որ Արամի հետ հանդիպումները մի քիչ կրճատես, լավ։ Ինչի համար, մամ, ինչ ես խոսում։ Նարե,
Եթե հերդ իմացավ, որ ընկեր ունես, հաստատ չի թողնելու, որ հանդիպես հետը։ Ես չեմ հասկանում, ինչի պիտի չթողնի, կամ ինչ իրավունքով պիտի չթողնի։ Հոր իրավունքով նարե։ Հա, բայց քան ժամանակ որտեղ էր այդ հայրը։ Արե։ Ինչ, մամ, ճիշտ չեմ ասում։ Ինքը ամբողջ կյանքում բացակայել է ու հիմա հանկարծ հայտնվել է ու ինչ-որ պահանջներ է ներկայացնում։ Ու դու պարտավոր ես ենթարկվել այդ պահանջներին։ Նա քո հայրն է ու վերջ։ Մարին, ինչ եղաք, սոված մեռա։ Խնդրում եմ քեզ, Նարե ջան, դեմքիդ արտահայտությունը փոխում ես ու գալիս ես հաց ուտելու։ Ախորժակ չունեմ։ Ոչինչ, առանց ախորժակի կուտես։ Արի էլի։ Մարինեն հասկանում էր աղջկա վրդովմունքը, սակայն համոզված էր, որ ճիշտ էր վարվում պահանջելով աղջկանից հարգել հոր կամքն ու որոշումները։ Չէ, որ անկախ ամեն ինչից, անկախ երկարատև բացակայությունից, հայկը շարունակում էր մնալ Նարեի ու իրենց ընտանիքի հայրը։ Նարխես մի տեսակ։ Չէ, արեմ, մի տեսակ չէ, ուղղակի հոգնած եմ։ Ես քո հոգնածը գիտեմ, բանը եղել, ասա իմ անը։ Չէ, ոչ մի բան չի եղել, հիմա չեմ ուզում ոչ մի բանի մասին խոսել։ Ինչ ա կատարում, ինչ-որ լուրջ խնդիրներ կան, ասա ես դրա մասին որ տեղեկ։ Ընդամենը մի թեթև ընտանեկան խնդիրներ ունեմ ու վերջ։ Բայց այդ դեպքում խոսալու տոնը դուրս չի գալիս, բացատրություն դու էլի հասկանում, ինչ ա կատարում։ Արա։ Նար։ Ես ինչ ես անում, Մարա։ Ես ինչ ես անում, Մարա։ Արա, ձենետ, ես կարետ հետ ու խուսա։ Լսի, եթե մի անգամ լաղջկասը տեսա, ոտիս տակ չմի դաս կաշի տու չերեմ։ Մի րոպե հանգստացեք, ես ձեզ ամեն ինչ կբացատրեմ։ Պապ, խնդրում եմ, Մարի, դու մենակ, ես քեզ ամեն ինչ… Գնացինք, Նարե։ Գնացինք, ասեց։ Պապա։ Գնացինք, դու։ Ես քան եք համնացի, ես դեմ, կողքն դեմ տեսնել։ Պապա, ես քեզ արդեն բացատրի։ Ինչ մի բացատրի, չէ, ես չեմ ուզում լսել։ Դու ինչ չես լսում, դու չես հասկանում, իսկ դու… Ո՜վ, ես չեմ հասկանում, դու… Ինչ ա կատարվում այստեղ։ Այն, որ ես այստեղ չեմ եղել, ձեռքս գլխներին չեմ դրել։ Նորմալ բան ասեք, հասկանամ, ինչ ա եղել։ Ձևը մի թափի, թող չգիտես, էլի որ աղջիկը ծրան է, այդ ծրծվռում ա։ Նարե, ինչ ա եղել։ Մամ, ես երկու ժամ ա իրան բացատրում եմ, որ Արամը սրա նրա չի։ Փոնիկեն մարդու ու հետ ես պատրաստվում եմ իմ կյանքը կապեմ։ Դու չես հասկանում, որ կտամ կսպանեմ, որ քո կողքին կանգնում ա։ Չես հասկանում, թե դու ինչ չես ճանաչում, հա։ Իսկ ո՞վ ամ եղավոր, որ չեմ ճանաչում։ Նարե, ո՞նց հետ ես խոսում։ Ինչ, մամ, կարող ա ճիշտ չեմ ասում։ Ձերդ կտրի։ Որ կտրեմ դրանից բան կփոխվի, հա։ Թե հետ կբերես այն տարիները, որ մեր հետ անցկացնելու փոխարեն անցկացրել ես բանտում։ Չափը դիմացի, ձերդ կտի, աղջի։ Ժամանակն է, որ դու իմանաս իմ չափը, իմ ապրած ու չապրած տարիները։ Նարե, հերիք ա։ Հաշիվ դուր քեզ։ Մամ, ես չեմ պատրաստում քո պես ձևացնել։ Չեմ պատրաստում ձևացնել, թե մեր մոտ ամեն ինչ լավ է ու այդ իրը բացակայության ժամանակ ոչինչ չի եղել մեր հետ։ Հանգստացի, ինչ ես խոսում, հավաքիք ես։ Մամ, ես չեմ պատրաստվում անել, ոնց որ ես մարդն ա ուզում։ Ես մարդը քո հայրն ա, Նարե։ Չէ, հաստատ ուզում եմ, որ իմ համբերությունը հատվի։ Դե հետ էլ արա ու քո վերջնական դեմքը ցույց կտաս։ Լեզուդ եմ կտրելու, սատկացնելու եմ քեզ։ Նարե, խնդրում եմ, գնա քո սենյակ, աղջիկս, գնա։ Ուրել գնա, մեկա ճշմարտությունը չի փոխվելու։ Էսա քո դաստիակաց լավ աղջիկը, Մարինն է։ Հայկ, դու էլ փորձի հասկանաս իրեն, այսքան տարի երեսը չի տեսել, հիմա դժվար ա չէ համակերպվել։ Ինքը քո նման, ընդամենը փճացած, դու սնկած ա մեծացե, ուրիշ ոչ մի բան։ Չհամարցակ ես, վիրավոր ես աղջկաս։ Դո քեզ էլ, քո աղջկատ էլ։ Ոչինչ, ես ամեն ինչը տեղը տեղին կդնեմ։ Սրանց հետո ապրելու եք նենց, ոնց որ ես եմ ուզում։ Մոռացեք այն ինչ որ արել եք։ Մարինեն հասկանում էր, որ Նարեն շատ հարցերում ճիշտ էր, սակայն իմանալով Հայկի բնավորությունը, չէր կարող թույլ տալ, որ աղջիկը դեմ դուրս գար Հայկին։ Նա համոզված էր, որ ընտանիքում համերաշխության ասելու միակ տարբերակը աղջիկա և իր հնազանդությունն ու լռությունն էր։ 5000 քեսերի հաջողված լուծում։
ավելի քան 100 միլիոն դոլարի փոխհատուցում տուժածներին 818-777-7777 կամ Lucky 7 Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ Չես պատկերացնի երեկվանից հետո ոնց էի ուզում քո հետ հանդիպեի։ Նարդու մեղավոր չես հանգստացի։ Չեմ կարող հանգստանամ, չեմ կարում հասկանամ ոնց տան ցավավ։ Դե պապատ պես միասին տեսա ու կորցրեցի։ Ես չեմ հասկանում, դու այդքանից հետո էլ իրան ես պաշտպանում։ Չէ, ուզում եմ հասկանալ պապայի։ Իրան հասկանալ պետք չի, իրան ընդհանրապես պետք է որ բոլորս լուրը մունջ իրան ենթարկենք ու վերջ։ Ես կխոսեմ պապայի հետ։ Նման բան չանես։ Կասես թե ինչի։ Որովհետև կարծում եմ, որ այդ սխալ միտք է, մեկը իր մոտ ոչ մի բան չի փոխվելու։ Ես պապայի հետ կխոսեմ ու կասեմ, այն ինչ որ մտածում։ Արամ, նման բան չանես։ Կանեմ ու համոզված եմ, որ պապայի հետ խոսալուց հետո բոլոր հարցերը լուծի։ Ինչ ես անում ստեղ։ Երեկ վաստացածը քեզ երիկ չէր։ Եկել եմ ձեր հետ խոսալու, որովհետև այսօր միակ խելացի քայլը դա է։ Քո միակ խելացի քայլը այն կլինի, որ աղջկանիցս հեռու մնաս։ Իսկ ուրիշ առաջարկ ունեք։ Լավ։ Ասա, լսում եմ։ Ասամ, ես սիրում եմ նարին։ Լավ, հետո։ Հետո մենք սիրում ենք իրար։ Այդ հասկացա, բայց ինձ այդքան հերիք չի։ Լավ, ես լսում եմ ձեզ, ասեք, ուրիշ ինչ առաջարկում եք։ Եթե ուզում ես աղջկաս հետ հանդիպես, ամուսնացիր։ Ես հիմա չեմ կարող։ Չես կարող։ Ուզում եմ ասել, որ ֆինանսապես պատրաստ չեմ հիմա ամուսնանալու։ Բայց հետո կամուսնանամ։ Ինձ հետոները հետաքրքիր չեն։ Կամ, կամ։ Ես ձեզ բացատրում եմ, որ ֆինանսապես հիմա չեմ կարող այդ քայլին գնալ։ Ուրեմն գնա, իմ աղջկա հետ գործ չունես։ Ասեմ ձեզ, իմացեք, ես երբեք չեմ հրաժարվել նարեից։ Եթե քեզ աղջկաս կողքին տեսա, կաշիդ կքերա։ Իսկ ես պայքարելու եմ նարեի համար, անկախ նրանից դու դեմ ես թե ոչ։ Զգուշ եղ ինձանից, զգուշ, ես իմ ասելիքն ասեցի։ Նարի ջան, Փորձիր մի քիչ հանդուրժող լինել էլի։ Չեմ, ամ չեմ կարամ։ Պարտավոր ես։ Հա։ Ամ, ես զարմանում եմ քո վրա, գիտես։ Բայց ինչի ես զարմանում, այ աղջի ջան։ Ինչ անեմ, լավ, ինձ ասա, ինչ անեմ։ Նրա համար եմ զարմանում, մամա ջան, որ դու ինձ ու քեզ չես պաշտպանում։ Այ, նարեն, նարեն, ումից պաշտպանեմ։ Հորից հետ։ Ճիշտ է, նա տաքարյուն մարդ է, շատ տաքարյուն է, բայց մեզ հո չի վնասի։ Մամ, դու չես տեսնում, որ ինքը հենց էդ էլ անում է։ Չէ, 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 արդարացի չես։ Պապանա, խնդրում եմ, մի քիչ զուս պահի քեզ։ Ես ինչ եք անում ստեղ։ Սրուցում ենք, ինչ պետք է անենք։ Հաց դիր սրված եմ։ Ես իմ սենյակում կլինեմ։ Նար, աշխատավարձ ստացել ես, կոմունալները պիտի վճարենք է։ Հա, մամ ջան, դու վաղը ընդմիջմանը զանգի, ես կմտնեմ բան կվճարեմ։ Սպասի։ Լսում եմ։ Ինչի՞ որ բակ մտնես վաղը, աշխատավարձը տուր ինձ։ Ինչ։ Ինչ որ ասացի, մոտի ծեղած փողերը սաղ տուր ինձ, ես վաղը ինչ որ պետք է կանեմ։ Հայկ ջան, բայց ինչի ես փողը ուզում, հենա նարեն բանկով վճարում ա, էլի ինչի ես նեղություն կրում։ Նեղություն աղջիկա, այս տան տղամարդը ես եմ, ու տան բոլոր փողերը ինձ մոտ պիտի լինի։ Այդ դեպքում ինչի՞ ես գնում ու ինքդ աշխատես։ Նարե։ Ինչ ա, մամ,
Նստած լավ տղամարդ է Ձևանում։ Չի կարող գնա աշխատի։ Էդ էլ մնացե, որ դու ինձ ասեր, թե ես ինչ անեմ։ Այդ դեպքում դու էլ ինձ մի ասա։ Լակոտ կսարկացնեմ։ Ինչ ես անում, ինչ ես պես անում, որ քո ու Նարեի հարաբերությունները ավելի սրվեն։ Քո աղջիկը վերջին շոու պիտի հասկանա իր տեղը ու հատկապես իմ տեղը տան մեջ։ Մեր աղջիկը շատ լավ մարդ է ու ամեն ինչ շատ լավ հասկանում է։ Դու իզուր ես էսպես անում։ Լավ աղջիկա, շատ լավ աղջիկա, այնքան լավ աղջիկա, որ առանց ամաչելու ինչքան խայտառակ բան կար հորերեսին ասեց։ Աղջիկս չներ հարցել վաղուցե իլուծե։ Եթե Նարեն չլիներ, դու այստեղ ինչ գործ ունեիր։ Ինչ։ Այո։ Ու եթե դու չվերանայես քո պահելա ձևը, քո վերաբերմունքը, դու Նարեն կկործնես։ Ավելի լավ է կործնեմ, քան դրա նմանի պատճառով ամոթից գլուխս կախած ման գամ։ Դու գոնե գիտես ես ինչ անուն ունեմ։ Դու քո աղջիկը այդքան գիտակցում ես։ Մենք չենք կարող գիտակցել այն ամենը, ինչ քո հետ կատարվել է, Հայկ։ Լեզու կդրի։ Ոնց կհերամ այս։ Սեղան քցի հաց ուտենք։ Գնա այդ աղջիկը դել ասա թող գառնստի սեղանի կողքը։ Հետո հասկացրա, եթե ես տանն եմ, թող սենյակում չփակվի։ Լավ։ Չի հասկացար, ինչ եմ ասում։ Գնա աղջիկը կանչի։ Հիմա սեղանը կդնեմ, հաց կդնեմ, կկանչեմ, կգա հաց կուտենք, ինչ ես ուզում։ Գնա կանչի, որ գա քեզ օգնի։ Արջես պատկերացնի։ Ոնց է մամաչում պապայի արածների համար։ Արպետ չրամաչել, որովհետև պապոտ ամեն ինչ գիտի մեր մասին։ Բարի, ես կեզ վստահեցնում եմ, որ ինքը ոչ իմ, ոչ էլ քո մասին ընդհանրապես չի մտածում։ Նարկնի, որ նետ ուտես չխոսես։ Ես լուրջ եմ ասում։ Դու մտածում ես, որ ինքը ես ամեն ինչ անում է իմ մասին անհանգստանալու պատճառով։ Լա, ուրիշ ինչի կասես։ Իր հիմար ու անհեթեթ հայացքների։ Նարիս քեզ մտածում, որ դու շատ ես կենտրոնում պապայի դասերի վրա։ Ես։ Արամ, դու այլ մամայի նման ինձ ես մեղադրում։ Չէ, Նարիս քեզ ասեմ, ծեր ուղակի պապատ նորա բերցես դուրս եկել ու նոր փորձում են ինտեգրվել հասկանալուս։ Դե ինքը չի էլ ուզում ինտեգրվի։ Ինքը ասում է, ես ես եմ ու դուք պետք է հարմարվեք ու լրեք ու հնազանդվեք։ Դա թող ասի։ Արամ, չես պատկերացնի, թե ինչ ահավոր է մեր տան վիճակը։ Չնայած պատկերացնում ես, եթե ինքը կանգնել է ու ասել է, որ ստիպված ես ամուսնանալից հետ։ Նարի, ես ստիպված չեմ ամուսնանում, ամուսնանում եմ սրտով, ու չեմ անում ունեց, ոնց որ պապա դա ուզում ասկանում ես։ Արամ, ես իրավիճակում մենակ դու ես կարում եմ տրամադրությունը բարձրացնես։ Նար, հասկացի, ես պապա այդ բացատրում եմ, որ ես ֆինանսական մեծ խնդիրներ ունեմ, ես չեմ կարող ամուսնություն ես ու կազմակերպեմ ունեմ։ Ես մենակ կարամ քո ձեռքը բռնեմ ու գնանք մեր տանն ապրում։ Արամ, դու էլ գիտես, որ ես հարսանեկան արարողությունների ու նման բաների հետևից երբեք չեմ էլ ընկել։ Ուղղակի հիմա հարցը դա չէ։ Ինչ նա կասես հիմա։ Ես չեմ ուզում ամեն մենակ դողնել։ Ինչի ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Չէ, ոչ մի կոնկրետ բան։ Բայց ես զգում եմ, որ մի բան են չի։ Նար, հանելուկներով ես խոսում, բան չեմ ասկանում։ Ես ընդհամենը նման զգացողություն ունեմ ու վերջում։ Նար, հիմա քեզ պետք է ծրվել, ունենց որ հիմա զանգում ես աշխատանքի դվարիս տուտելություն ես վերցնում ու մենք գնում ենք իրար հետ մանկարի։ Չէ, արեմ, չեմ կարող։ Հակաճառություն չեմ ընդունում, անում ես նենց, ոնց որ ես եմ ասում, լավ։ Ուրա, որտեղ ա միջև հիմա։
Զանգում եմ անհասանելի է։ Երևի մարդկոց է նստել է։ Ինձ դա չի հետաքրքրում։ Հիմա մի հատ էլ կփորձեմ։ Անհասանելի է։ Զանգի գործի տեղ։ Ես գործի տեղի համարը չունեմ, Հայկ։ Ինձ մի խաբի, Մարինե աղջիկ։ Ինչի պետք է խաբեմ, չունեմ համարը։ Ու հետո այդքան ինչի ես անհանգստանում։ Նարեն ամենաուշը այս ժամերին տանն է լինում, որ որակը գա։ Ես իրան զգուշացրել է, չէ՞, որ գործից հետո չմնա։ Զգուշացրել է, չէ՞։ Հայկ, ոնց չմնա ախար։ Նարեն քանի տարի է այդտեղ աշխատում է ու բոլորը լուրջ մարդիկ են։ Ոչի կանգնի ասի, պապաշ չի թողնում։ Եթե չի կարողանում ասի, թող գործից դուրս գա։ Հեշտ ես ասում։ Երեխես այդքան սովորել է, տանջվել է, պայքարել է, ու այսօր ինչ-որ բանի է հասել։ Հիմա ասացիդ պես թողնի դուրս գա աշխատանքից։ Մեզ այդ աշխատանքը պետք չի։ Հայք, իսկ երբ երեխու աշխատավարձը ձեռքից վերցնում ես, այդ ժամանակ այդ աշխատանքը քեզ պետք է լինի։ Այդ ժամանակ հետաքրքիր է լինում ամեն ինչ։ Ինչ։ Ինչ ասիր կսապրաստել։ Մամ, ես դեռ քնած չես։ Չէ, բալես, քեզ էի սպասում։ Հա, մամ ջան, Արամի հետ թատրոն էին գնացել։ Նարեկ, գիտես, պապա չի ուզում, որ դու… Հերիքա էլի, մամա, ես արդեն հասուն մարդ եմ, ու եթե ինքը ինչ-որ բան չի ուզում… Ես ինչ ա, մամա։ Ոչ մի բան, բալես, ոչ մի բան։ Դա քո վրա ձեռքը բարձրացրել։ Նարե, դա հիմա կարևոր չի։ Հա… Ուղղակի քեզ շատ եմ խնդրում, բալես, սրանից հետո այսքան չուշանաս, լավ։ Սրանից հետո։ Սրանից հետո ես թույլ չեմ տա, որ ինքը քեզ անգամ մատով կպնի, մամա։ Ուր ա գնացել։ Չգիտեմ, կատաղած դուրս եկավ։ Գիտես ինչ, այս ամեն ինչի մեղավորը մենակ դու ես։ Նար… Ինչ, մամա, դու մի անգամից իրան ընդունեցիր իրա բոլոր պահանջներով, դրա համար էլ ինքը մտածեց ինչ ուզենա կարա անի։ Իսկ ինչ անեի, ինչ անեի, բալես։ Պիտի անեիր են, ինչ որ ես եմ հիմա պատրաստվում անեմ։ Ինչ ես անելու։ Մամ… Մամ ջան, ես թույլ չեմ տա, որ այսքան մեր տարիների տառապանքը ինչ-որ մեկը գետնով տա։ Անկամ եթե այդ ինչ-որ մեկը հայրը տա։ Հատկապես եթե հայրս է։ Ես եկել ես այդ պճացած։ Ես եկել եմ, իսկ այն դու։ Ես ինչ է։ Բարի ճանապարհը տա։ Սպեսնում քո դաստիարակչական աշխատանքով պիտի լուրջ զբաղվեմ, լեզուդ 20 մետր էլ չեմ ասում արածներդ։ Եթե դու հենց հիմա ստեղից չգնաս ու մեզ հանգիստ չթողնես, քո դաստիարակչական աշխատանքներով ոստիկանությունը կզբաղվի։ Եվ էդ վախացնում ես ինձ։ Հլա տենց մարդ չի ծնվել, որ ինձ վախացնի։ Ես իմ հոր աղջիկն եմ, հեչ չմտածես։ Ու ես քեզ լուրջ եմ ասում, եթե դու չհեռանաս ու ինձ ու մամային ընդմիշտ հանգիստ չթողնես, այսօրվա քո արածի համար ոստիկանություն ենք դիմելու։ Մամա, դե բանը չի անի։ Վստահ ես։ Ես իմ տունն եմ։
Դու ստեղ օտար մարդ ես։ Ես ձեզնից չեմ հրաժարվում։ Այդ արդեն կարևոր չի, որովհետև մենք ենք քեզնից հրաժարվում։ Ես վերջ չի, իզնից սենց հեշտ չեք պրծնի։ Մնաս բարով։ Ես լուրջ եմ ասում, ես լուրջ եմ ասում, դուք իզնից սենց հեշտ չեք պրծնի։ Հենց հաջորդ օրը Նարեն ու Մարինեն դիմեցին ոստիկանություն։ Հայկը հասկանալով, որ կարող էր հերթական անգամ հայտնվել խնդիրների մեջ, հեռացավ նրանցից։ Նարեն ու Արամը ամուսնացան, նրանք ապրում են Մարինեի հետ։ Հայկը հերթական հանցագործության համար գտնվում է Կալանավայրում։